կառուցելու և վթարային շենքերի բնակիչների նոր բնակարաններով ապահովելու ծրագրի մասին։ Պան քաղաքապետ, մենք այս պահի դրությամբ ունենք 18 մնացորդային գույքի 76 միավորից և արդեն իսկ նախորդ ձեկությունների ընթացքում էլ ասել են, որ դատավարական գործընթացներում են գտնվում, նորից կասեք թվերը, 76 գույքից մնացորդային ունենք 18 գույքային միավոր, որոնց հետ դեռևս կնքված չեն պայմանագրերը։ Որոնք են 18-ից, որոնք են, որ անհամաձայնություն, 18-ն է, անհամաձայնություն կա, գնի հետ կապված։ Չէ, տարատեսակ պատճառներ են, միայն անհամաձայնություն չին, կան սկզբունքային անհամաձայնություններ, բայց կան նաև դեպքեր, որոնք ուղղակի խնդիրներ ունեն, և մենք ընթացքում այս 18-ը, որ հասել ենք սրան, մենք հուլիսից 23-ից ենք հասել 18-ին, այսինքն մարդկանց հետ աշխատում են, իդեպ մեր ավականի գործընկերներն են վերջերս հանդիպում ունեցել իրենց հետ, փորձել են աջակցել գործընթացին, և ինչը շատ ողջունելի է։ Աշխատանք ինտենսիվ տարվում է, իրենց բացատրական նաև աշխատանքներ է տարվում, որ դատավարական գործընթացների ձգձգումը, այսպես ասած, ծրագրի իրականացման վրա առնվազն ժամկետների առումով շահավետ չի անդրադառնալու։ Միշտ պետք է հիշենք, որ այս ծրագրերում Երևանը որևէ պարտավորություն չունի։ Սա բարի կամքի դրսևորում է, սա երևանցիների անվտանգության խնդրի լուծում է մեզ համար, որտեղ որ քաղաքապետարանը որպես այդպիսին պարտավորություն չունի։ Եվ եթե այս գիտակցումը ընդհանուր առմամբ կա, ոնց որ թե կա, և ընդամենը մի քանի հոգու մասին է խոսքը, խնդրում եմ փորձենք նաև մնացած բնակիչների հետ քննարկելով, բացատրելով, մյուս բնակիչներին, ովքեր որ դեմ են այս գործընթացին, խոսք գնում է 4 ռիսկայնության շենքի մասին, որը որ չգիտես երբ կփլվի, բայց որ կփլվի, դա վստահաբար։ Եվ մոտավորապես ամենայն հարգանքով, բայց այդ բնակարանների արժեքը 0-ին մոտ է։ Ես ճիշտ եմ, չէ՞, հասկանում, տիկին բաբայ, 0-ին մոտ, 0 արժեք ունեցող բնակարանների համար Երևանի քաղաքապետարանը նախագծել է ծրագիր, որտեղ որ բնակիչներին միաժամանակ վարձի գումար է փոխհատուցվելու, որից հետո նույն տեղում կառուցված շենքում նույն բնակիչներին արդեն արժեքավոր բնակարաններ են տրամադրվելու, ճիշտ եմ, չէ՞։ Բացարձակ ճիշտ եք։ Սիրելի Արզումանյան փողոցի 10 և 17 շենքերի բնակիչներ, հարգելիներս, ես չեմ խոսում նրանց մասին, ում հետ մենք ընդհանուր առմամբ ունենք պատկերացում, թե ինչ ենք մենք անում միասին և թե ինչքան կարևոր է սա։ Խոսքը նրանց մասին է, ովքեր որ այս կամ այն պատճառով հանդիմանում են այս գործընթացին և ձգձգում են։ Այս ձգձգումները և դատական պրոցեսները կարող է բերեն նրան, որ Երևանի քաղաքապետարանը առհասարակ հրաժարվի այս ծրագրից։ Եվ նորից եմ կրկնում, այն բնակարանները, որոնք որ դուք ունեք, հարգելիներս, ունեն 0 արժեք, 0-ին մոտ արժեք, որովհետև 4 ռիսկայնության շենքում են, և եթե մենք չկարողանանք միասին գրագետ ժամկետների մեջ այս խնդիրը լուծել, ուղղակի այս խնդրից մենք կհրաժարվենք։ Հանրապետ 77 ըստ թաղամասերի ուսումնասիրել վթարայնություն